Բարև ձեզ։ Ամ 1+C եթերում մեդիա կենտրոնի նախաձեռնած հարցերց պահանջ հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Իմ զրուցակիցը այսօր Հրանուշ Խարատյանն է, ազգագրագետ։ Զրուցելու ենք Հունիսի 20-ի ընտրությունների եւ հնարավոր հեքենտրական զարգացումների մասին։ Բարև ձեզ, տիկին Խարատյան, շնորհակալ եմ, որ այստեղ եք։ Սկսենք նրանից, որ Հունիսի 20-ի ընտրությունների հետ կապված շատ այն տեսակետները, որ Այն ներդրությունները կլինեն եւ երկրի ներքաղաղական ճգնաժամը կլուծվի։ Ընտրությունների արդյունքները հինգ տալիս են այդ քիսի նախադրյալի։ Այսինքն որոշումաստով այո, այսինքն այն արմատական արկայի խնդրանքն դան գնած զանգված marked marked խմբերը եւ այլն այտը որոշ çapով հավասարակշռեցին իրենց ակամկալիքները այն արմատական գնացեքը վերջի ի տարբեր ձեւով այն ամենայնիվ եղավ ընդրում այս մասով դե խնդիրը ինչ որչապով կարлаш լուծուեց ընդրության ճանապարով այլ ց համանդրական ճանապարով լուծուեց բայց կարծում եմ որ իհարկե այն առաջադերված խնդիրներից որևէ մեկը այ թողum երկրում առաջկա իշխանությունների առաջկա ընդհացը որևէ կերպ լուծում չստացավ Եվ իմ կարծիքով այսօր ձևավորված հortարանը հնարավոր է առաջ կամ ավելի շատ նոր ճգնաժամերի առաջացման առիթ տա, քան թե ընդհանցիկ կյանքի խնդիրներով։ Այդ նոր ճգնաժամը ինչից պիտի առաջանա, դա Քեն Խարաջյան։ Եթե իշխող խմբակցությունը ա ուժը ունի մեծ ամասնություն բացա 3/5 կարողանա ապահովել հետեբաբար ճգնաժամը երբ պիտի առաջանայ ու ինչ իրավիճակներում ը ընդդիմության քարիքը կարծեք թե ի՞նչ ունենալու գիտեք ինչ ես կարծում եմ այս այս իրավիճակում խիստ արմատական ընդդիմության պարագայում ընդ որում շատ լավ իմացող թե ինքը ինչա ուզում այս ընդդիմության պարագայում հենց parlamento էտ պիսի ճգնաժամային իրավիճակ առաջացնելու հնարավորություն դու խնդիրների քննարկումը parskverկություն չի ի վերջո որոշումը օրենքի որ իմաստով parskverկությամբ կլինի բայց բուն parlamentական քննարկումը parlamentiց դուրս կբերվեն խնդիրների նկատմամբ հասարակության ուշադրությունը եւ հանրային ճգնաժամի առաջացման լուրջ արդյունքներ կարող են լինել եւ դրանց այդ հարցերը բավական շատ են չուկ ես կասեի այդ հարցերը անքան շատ չեն արտաքին քաղաքականության տիրույթում բայց նաև արտաքին քաղաքականության տիրույթում մեկը այսպես կամ այնպես հայաստանի բոլոր միջազգային կառույցներում իր անելիքը եվրոպայի խորհուրդի ԱՀԿ-յամ մակայวัลմակում քիչ ավելի հավանական բայց դուրս գա այդ հակասությունները նաև այդ հարաբերությունների և լուսումների վրա կարող է ազդել։ Այնու, ամեն, Այն ամենայնիվ ի՞նչ ենք մենք տեսնելու խորհրդարանում, եթե նկատի ունենանք, թե ինչպիսի լարված մթնոլորտում անցավ Կարոզարշավը, և ինչքան իսկապես արմատական դիրքավորում ունեն երկու Բևերները, ընդդիմությունը եւ իշխանությունը միմյանց մի նկատմամբ։ Ինչ է լինելու խորթարում, համագործակցությունը դուք պատկերացնում եք։ Եթե տեսնենք, թե այս այսպես ասած ձեր ասած խարوشչությունը կամ մի իմ ասած հակախարوشչությունը իմ անձը դեմ ինչ նյութեր ինձ երում, ինչ խնդիրների շուրջ չէին։ Մեծ հաշվով դրանք իմ մի անձ ուղջնչացնելու եւ այսինքն այն ինչ որ պիտի ^{*} ելու խորթարան որպես երկրի զարգացման ন্তածք մենք հաշվում կարծում եմ ելի նվազագույնը լինելու խորտարանում կծավալվի դարձյալ միմյանց ոչնչացնելու մի որոշակի միտում դարձավորումներ ուarq եւ այլն եւ այո ես ważaանում եմ որ կարևորագույն խնդիրներ կարող են նախ շատ ցգցկվել զգ իրենց լուծումներում եւ երկրորդ այդ լուծումների նկատմամբ հաշվի առնելով որ ոչ այնքան կարեւոր է լինելու լուծումն ինքը որքան դիմացին ոչնչացնելը ես կարծում եմ որ դրանք բոլորը ի վերջո կարող են ազդել խորհրդարանի գառուցողական աշխատանքին կառուցողական աշխատանք ասելս ես նկատի ունեմ որ անպայման միագից եւ միապաղաղ խնդիրներ ընդունվեն օրենքներ կառավարությունը կներկայացնի թե քաղթարանում հիմա որը շատ քիչ է լինում քաղթարանում բայց դրանք բոլորը կարող են բախվել շուտ քաղաքական առումով դրանք չեն լինի այո այո անձային անձային եւ նույն խնբային հիմա անձայինից կվերաճի նաեւ խնբայինի ուղղակի նե դեկի խարակյան շատ խոսվում է այն մասին, թե ինչու իշխանությունը, ինչու Նիկոլ Փաշինյանի գողավորած ուժը կարողացավ ստանալ 34% քվե։ Այն դեպքում, երբ այս ընտրությունների նախորդել էր պատերազմ, հետպատերազմական դժվարություններ, բայց իշխանությունը կարողացավ նորից հաղակել զայններ եւ ելի Ա մի անձնակ, այսպես էսպես կարելի ասել, ք կա կազմամորի կառավարություն, կա գազմի կառավարություն։ Ինչու՞ս է հաջողվեց։ Ես կարծում եմ դա արcial մեխանի պատճառ հա. կա։ Իհարկե պատերազմը եւ հատկապես պատերազմի հետևանքների քննարկումը հանրային տարույթուն çapazants լարված իրավիճակ էր շատ եւ ընդհանուր առմամբ այսպես հামারի 80% հանրային մեծ ճնշում կար դա, բարերը կնեմ, բարեր, դա կապիտուլ, այն բարերը չկրկնեմ ինչ բաղդադավաճան կապիտուլանտ եւ այլն բարերով որը սրում էր թվում էր որ իրավիճակը հենց իշխողական եւ իշխանության դեմ բայց մյուս կողմից կա նաև կա նաև տագնապ քաղաքացիական պատերազմի եւ, և, և լարվածության, որը ոչ մեկը դերվում է նոր պատերազմի կա շարունակական պատերազմի շարունակական վերջնական կապան չունի, համոզվում է չունի։ եւ դրանք լարացուցիչ մարդկանց մղում են պահպանողականության զգաստության, ստապության եւ մարդկան, Հավասարակ, որոշ հավասարակր, որոշ հավասարակշռության։ Այս մեկ։ Երկրորդ, ես կարծում եմ այնուամենայնիվ, այն այն, որ պատերազմի հետևանքները միակ միակ հիմնական ազդեցությունը չեն այս ընտրությունների վրա։ Նույնիսկ, ա, այսպես կոչված նախկինների ֆնթիրը միակը չեն այս իշխանությունների այ վերընտրության համար չնայած դրա վրա դրված նաև քարոշչության մեծագույն մասը իշխանությունների սրանք երկուսն էլ գործոն են բայց միակը չեն կարծում եմ գործոնն է այն որ հեղափոխության ծերած արժեքները որոնք շատ թույլ բայց այնուամենայնիվ այն որոշ դրսևորումներ տացան դերևս հուսադրում են մարդկանց որ երկրում հնարավոր է այդ արժեքների ներդրումը հասցնել որոշ հուսալի պատվանդանի աստիճանի վիճակի եւ այդ հեղափոխության արժեքները այնուամենայնիվ այն հասարակության մեծագույն մասի համար ամենակարևոր բաներն Այսինք են այսինքն ավելի կարևոր տիկին Խարատյան քան այն դժվարությունը, այն ողբերգությունը, որ ապրեցինք կամ ասենք այս իշխանության օրոք որ, երկիրը դժվարություններ ունեցավ, դրանք աս, ստորադասվեցին՞ հեղափոխության արժեքներով պայմանավորված դուքներ բաժարձակ վերցնենք, ապա ոչ։ Բայց երկուսն հարաբերական են։ Նախ եւ առաջ հասարակության մեծագույն մասը շատ ստապ մտածում է, որ պատերազմի պայմանը պատերազմի պարագան պատերազմի իրավիճակը ցանկացած իշխանության դեպքում պետք է ունենաres արձանգ Ես ճիշտ եմ կարող եմ ասել որպես հետազոտող ես ամենաձաներ պայմաններում եմ աշխատում պատերազմի վերջին այսինքն նոեմբերին դեկտեմբերին հոկտեմբերիցս ես գորեսում եւ կապանում աշխատում եի Ղարաբաղից փախստականների հետ եւ այդ տարածքը որը միշտ վտանգիտ է դա գտնող տարածքը բնակչության այլևս չխոսելով հունվար-փետրվար ամիսների մասին ես կարող եմ ձեզ վստահեցնել որ բնակչության ոչ пассив, ոչ թե քաղաքական իմաստով կյանքում արտադրող, աշխատող, շփվող եւ տարիքային իմաստով ոչ զառամյալ, միջին տարիք, նայավ երիտասարդների մեջ, բայց հատկապես միջին սերունդը համոզված էր, որ սա իշխանության խնդիր չի պատերազմի հետեւ անքան։ Տիկին Նախարարյան անխուսափելի էր գուցե Եթե բանկը գուցե նույնը կարող է լինել ցանկացած իշխանության դեպքում, բայց արդյոք ցանկացած իշխանության դեպքում պատերազմը կսկսվեր, կլիներ պատերազմը։ Այն նույնն է, նույնն է։ Կա՞ այդ անցկալումը նույն։ Կա՞ այդ անցկալումը, այնպես որ պատերազմը բացահայտս սնացած էր, միշտ պատերազմի վտանգ հատկապես Ա, վերջին մի քան տարիներին կար պատիրազմի հրետորաբանությունը բավական ուժեղացել էր եւ վերջնահաշվում բլորիս համար ակնհայտ որքան zinc-եր կուտակվել արդեն եւ այդ zinc-ը արդեն հասունացել էր։ Տիկին Խարակյան Նիկոլ Փաշինյանը համերաշխության կոչ արեց քաղաքական ուժերին եւ երեք արդեն արտախորթարանական ը քուսակցությունների հետ հանդիպումներ ունեցա քուսակցությունների ներկայացուցիչների հետ, որոնք մասնակցում էին, բայց չկարողացան մտնել խորհրդարան։ Եվ ակնհայտ է, որ նրանք, որ այն ուժերը, որոնք մտել են խորհրդարան, որոնք ընդիմադիր են արմատական դիրքերից են հանդես գալիս, նրանք չեն հանդիպել Նիկոլ Փաշինյանի հետ, չեն սեղմելու այդ պարզած համերաշխության ձեռքը։ Այս իրավիճակում այդ համերաշխությունը հույսունակ որ կկայանա հասարակության մեջ։

а ավելին ես նույնիսկ մտածում եմ որ դատելով այն բանից որ խորհրդարանական երեք ուժերը Արնովազը մի մի հարցում համակարծիք են Արնովազը այն հարցում թե Հայաստանի Ա, ապագան դաշնակցային իմաստով արտաքին քաղաքականությունում ի՞նչ կողմնորոշում պետք է ունենա եւ Արնովազը ոչ մեկը այսօր շատ վստահ դիրքերից չի խոսում թե այսօր ինչ պետք է անի Հայաստանը օրինակ Գեղարքունիք եւ Սունիկ մտած ադրբեջանական ռազմական կազմավորումների դեմ կոնկրետ եւ հենց հիմա բոլորը կողմնորոշված են մեծ հաշվով թույլ տվեք ինձ ասել այ այն ա, կողմը թե ինչ ասելու ռուսաստանը ինչ արեք այսինքն էս երկրի համար մեր բնակչության համար ուրիշը չեմ ասում մի ասեմ ուզում ասել միակ բայց խիստ կարեւոր հարցum երկու ուժերը քաղաքարանակ միակ արդյունք են գոնե իրենց պահվածքով եւ այնչափով որ չափով մենք գիտենք իրենց wark-ը իրենց քաղաքական պիկերի եւ նաեւ իրենց կարոշճության պայմաններում ես կարծում եմ որ արտաքօրթ հանանական ոչ միայն քաղաքական ուժերը ոչ մենք հասակցությունները այլ ու քաղաքացիական հասարակությունը այս պահին այն, այն բևերը որը Առնովազը բացարձակ համակարծիք չի սրան։ Առնովազը գտնում է որ Հայաստանը պետք է այլ ընտրանք ունենա։ Առնովազը նրանք ովքեր գտնում են որ Ռուսաստանի հետ Դաշնքը չի իրականացվում Դաշնքի տرامբամ, միայն Դաշնքի տرامբամությամբ, որը ավելի շատ հնազանդության, քան քան դաշնակցային հարաբերություններ են։ Կարծում եմ որ արտաքօրթայինական ուժերի մի մասը այ եւ քաղաքացիական հասարակության այն հատվածը, որը այսպիսի կողմնորոշումը պետք է ինքնարտահայտվի եւ սա չգիտեմ համաձայնության կբերի իշխանության հետ թե կրկին կարող է ճգնաժամի կամ նախ այդ արտահայտվելը որ ասեցիք պետք է արտահայտվի ինչ թեր스러ումներով դա պիտի քալինի կարծում եք իսկ արդյունք դրանք կարող են տարբեր լինել նախ կարող է դրանք ես հիմա չեմ կարող կոնկրետել բայց ենթադրում եմ որ դրանք կարող են լինել գրավոր վերլուծություններով բարձրաժան քննարկումներով ձեր նման տղավարներում եւ խորհրդարանի նախ եւ առաջ ես կարծում եմ որ հենց հիմա եւ շատ արդյունք կարող է շարժում սկսվել իմ դիտարկումներով դա միանգամայն գործնականում հնարավոր է որ ոչ մի պայմանագիր ադրբեջանի հետ ոչինչ և գոնե որոշ հարցերի լուծումներ։ Արնովազը ոչ մինչև Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանի ռեալ իրական եւ տեվական քննարկումներով լուծումը չլինի։ Մինչև Ղարաբաղի սահմանների քննի շուրջ ռեալ իրատեսական եւ գործնական լուծումը չլինի օրինակ, Արնովազը նորինակ այսպիսի հարցերում կարող է ուղղակի շարժումները հասնեն նրան, որ վետո դնեն, եթե ոչ իրավական, ապա գործնական այդպիսի պայմանագիր կնքելու հնարավորության դեպքում։ Այդ շարժումները ինչքան ընդգրկում պիտի լինեն, որպեսզի կարողանան ազդեցություն ունենալ։ Լավ հարց է, բայց նաև լավ հարց է, թե կոնկրետ ո՞ր խնդրի դեպքում եւ կան հարցեր, օրինակ, այս ի és որոշ vend դետարկումներն եմ ասում զարգացումներ առաջկա դեռ չեմ կարող ասել։ Ա, Այսպիսի կոնկրետ խիստ եյական դեպքում կարող է շատ գործնական հարցը թե ինչ ձևով՝ դա հրաապարակային փողից դուրս գալու, parlament շրջափակելու թե նրացուցիչ ուժ կազմելու եւ գուցե նույնիսկ ես չգիտեմ, գուցե նույնիսկ սասնա ծռերի նման abstambakan մի շարժման բոլոր տարբերակները հնարավոր են։ Տիկին Խարացյան շատ խոսվում էր այն մասին, որ ընտրությունները, քանի որ այսպես լարված են, քարոզարշավը, դրան նախորդ հատ շրջանը հետ ընտրականն էլ շատ լարված է լինելու, նույնիսկ քաղաքացիական բախումների մասին են ընդհանրություններ արվում, բայց հաստատ դրանք չեն։ Ինչու՞ չեն, ի՞նչն էր պատճառը, ո՞րն էր, ինչ որ զսպող բան եղավ ըմ uh -huh. այսպես ոգևորությունն ունար է ականկալիքներ չկային ի՞նչներ պատճառը արդյունքներն էին ես կարծում եմ թե այո կարծում եմ թե մենք պատճառը արդյունքներն էին ես կարծում եմ որ արմատական անդիմություն որը մենք արդեն այսօր օգտագործում mm -hmm. ենք քաղթանական երկու ուժերի նկատմամբ իրենց լրի բավարարված են իրենց ա տանկալիքներում այսինքն դա այն առավելագույններ ինչ իրենք կարող էին այսօր ձեռք բերել բայց այդ նույն անդիմությունը մասնավորապես ռոբերտ քոչերանի գլխավորածը որը նաև որի հիմքում նաև 17 ուժերն էին այդ ընտրական շրջանում ներողություն պատերազմից հետո ա, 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 նրանք խոսում էին իշխանության փոխելու մասին նրանք խոսում էին Նիկոլ Փաշինյանի հեռացնելու մասին այսպես միանգամից փոքրացավ նվազեց ոճ ոճ ինչ էին նրանք խոսում եւ ինչ էին իրենք համոզվում դրանք տարբեր բաներ են Այսինքն նրանք խոսում էին իշխանության եւ իշխանության նկատմամբ մեծագույն ատելության հասարակական ատելության մասին, համոզված լինելով, կարծում եմ, համոզված լինելով, որ իրենք իշխանության փոփոխության չեն հասնելու։ Մաքսիմումը, որը կարող է եւ դա երևում է, նրանց հռետորաբանության մեջ էր արտահայտում լինել՝ դա որ հնարավորը երկրորդ փուլ լինի ընտրությունների եւ երկրորդ փուլի ժամանակ հնարավոր է ստեղծել հենց այն ճգնաժամը քաղաքացական, որի ենք խոսում եք, այսինքն նույնիսկ ոչ թե ֆիզիկական հակոթնային խմբերի ծավալում, բայց ես կարծում եմ թիմ 1-ը ամենայնիվ այնն է, որ իսկապես իրեն գիտեին իրենց առավելագույնը, evident mm -hmm. առավելագույնին հասել ենes բային։ Այլ խնդիր է թե իսկապես ինչ çapով է դա հանրային դիրքորոշում արտահայտում դա տարբեր խնդիր է դրանք ես չեմ կարծում որ այսօրվա խորհարանանական այս 3 խմբերը իսկապես արտահայտում են հայաստանի ռեալ հանրային տրամաբանությունը ես կարծում եմ որ ուղեկի ընտրության ընթացքում Եսպես ասենք ինքնադերսևորման ակտիվությամբ այդ երեք ուժերը ամենա շատը կարողացան հասնել ազդեցության գործոնին։ Այսինքն դերասածից կարելի ենթադրել, որ իշխանությունը ավելի քիչ ցայներ ունի իրականում, քան ստացվեց կամ ընդմիջում։ Ես կարծում եմ բոլորն էլ ավելի քիչ ծայներ ունեն անգամ իրա։ Նախ եւ առիջ կրկնենք, դարձ արդեն խոսեցինք այդ մասին, որ այդ ծայների մեզ գալի մասը հայկության դեմ ծայներն են։ mm -hmm. Երկու բոլոր խմբերում։ Նույնիսկ ես կասեի անդիմության մեջ, այսինքն՝ Պատիվ ունեմի եւ հայ, Հայաստան Դաշնքի մեջ էլ կան միմյանց դեմ ծայներ, որ կողմը քvarthetaել այս խմբին միայն մի մյուսի mm -hmm. դեմ գներն ու պատակով։ Եվ էս Ու Թավու քայստանում ընդհանրապես դեմ քվերկությունը մեծ ավանդույթ ունի, որը շատ նվազեցնում է գուսակցության աշխատանքի նկատմամբ պահանջը եւ արդյունավետությունը։ Տիկին Խարատյան, ընտրությունների ապտկերը ինչ է հուշում Ղարաբաղի հարցը, այլևս մեզ համար ընտրությունների ժամանակ կարևորություն չի ունենալու, եթե այս իրավիճակում պարտված ուժին, պատերազմում պարտված ուժին այսքան ցայն տրվեց։ Ոչ, ես կարծում եմ նաև որ այս ընդդիմությունը, ինչ որ իմաստով այսքան ցայն ստացավ նաև Ղարաբաղի հարցի նկատմամբ զգայնակтуаլությունը դրսևորելու իր իր զգայնակтуаլ ու իր համանակтуаլությունը դրսևորելու արնովաշն իշխանության դեմ իր ակտիվությունը ցույց տալու համար այս ընդդիմությունը խորհթարանում կշարունակի Ղարաբաղի խնդրի ակտուալությունը բարել, բայց սա շատ կախված է լինելու նաև հենց այս տարիэл զարգացումներից թե թուրքերը Ին, ին, ինչ ակտիվությամբ պիտի սկսեն ճանշել Մեղրիո ճանապարհն Ղաջավանի ճանապարհի համար թերուսները ինչ ցավալով mm -hmm. պիտի մասնակցեն եւ հայերին համոզեն կամ տանեն այս կամային հագուցալուցմանը։ Շրջնք բլուրի խորհթարանուն կարող են Ղարաբաղի ֆխնդրի ակտուալությունը պահել, բայց ցավոք սրտի կարող է, հատկապես խորհթարանից դուրս դուք նկատում եք նաև, որ ինչ որ մի որոշ տեղերից խիստ ինտենսիվ Ղարաբաղցիների, Արցախցիների, Ղարաբաղի ֆխնդրի ընդհանրապես Արճախյան հartzը սկսում են մատուցել որպես հայկական եւ հայաստանյան ողբերգությունների մի թեմա, շատ ցավով եմ ես ասում, բայց կա էդ երևույթը եւ եթե հասնի էդպիսի մի լարվածության չբացառվում որ ինքը սկսի այս գաղափարը սկսի ինչ որ իշխող դեր խաղալ։ Ո՞նց կարտահայտվի դա ը շատ տարբեր այս անգամ հայաստանի համար իստ ակտուալ եւ ճակատագրական խնդրի լուսման դեպքում կարող է խաղալ հասարակական ակտիվության զսպող մեխանիզմի դեր, մասնակ հասարակական մասնակցության ակտիվության զսպող մեխանիզմի դեմ։ կարող է ինչպես իմ այս գելապմելապ քեղծ սոցիոլոգական հարցումները այդպես մի հրատապ բաներով ներկայացան որպես ոչ ակտուալ խնդիր, որոնք սկսում են, որոնց սկսում են հողմանել եւ որոնք սկսում են դեր խաղալ ընդհանուր հանրային կարծիք կամ պատկեր ներկայացնելու հարցերում եւ այլն՝ what այլ այս իմաստով։ Ես կարծում եմ, ես կարծում եմ, այնքան մեր խնդիրը խորացած է եւ մենք հիմա ճիշտ է շատ ովատ ենք օգտագործել 30 տարիների դիվանագիտությունը եւ վստահ չեմ որ այսօր էլ դեռ այդ ունակությունը ունենք օգտագործելու, բայց մենք մեր դիվանագիտական ռեսուրսը չկարողացանք այնքան պատշաճ ներկայացնել որ խնդիրը եւ միջազգային եւ հանրային գիտելիքում դառնա մեր մեր պատկերացումների ներկայացումը եւ իմ կարծիքով ռեալ իրականության ներկայացումը եւ ես կարծում որ կա. ազգենք, եմ որ այստեղ լուրջանելիք կա եւ եթե մենք առնովազը 10 տարով հետաձգենք այն ինչից ես սարսափելի օրենակ վախենում եմ պայմանագրի կնքումը մենք կարող ենք այստեղ ըսցալի աշխատանք անել Եմ դեսում եմ նորից անդրադառնալ ընտրությունների արդյունքներին, խոսելով դրանց մասին իշխանության ներկայացուցիչներից մեկը, նախարարներից մեկը երեկ ասում էր, որ ժողովուրդը կանգնած է իշխանության մեջքին։ Սա մի քիչ չափազանցված է, սա հետընտրական ողևորության արտահայտություն է, թե ռուսը պարզ բանաձև է, ինքննա ինքն իրեն ներկայացնելու կամ ինքննա ապաշտպանվելու իշխանություն ամཐա թիմը ապաշտպանվելու խնդիր ունի։ Իհարկե մի զգալի մասը կարողանում է դիմակ դեմքը բاهر եւ կամ նվազագույնը խոսում կամ խոսելիս փորձում է ինչու՞ շեշտադրումներում հաղթական հռետորաբանցություն ո՞րն է եւ այստեղ չեմ օրինակ դե հիմա իշխանությունը պետք է երևի այդպես պետք է լինի բայց այո ես կարծում եմ որ իշխանությունը շատ լավ գիտակցում է եւ տեղյակ է որ այն ինչ է ինքը անվանում է ժողովուրդ որովհետեւ հիմա արդեն միմյանց ոչնչացող հենքում 50-50% մեր ժողովրդին մի մասը կամ ժախ է կամ ամբողջ է կամ չգիտեմ չակերտավոր 엘իտա է այո ըը սրանք թողնենք բայց ես օգտագործում հասարակություն հասարակական խնդիր եւ այլն մեր ժողովրդի մեծագույն մասը մեծ անվստահություն ունի իշխանության հետագա քայլերի նկատմամբ նայ եւ այն պատճառով որ իշխանությունը իր երեք տարվա դեռ նախապատերազմական գիտակցական քայլերում միշտ է որ կարողացավ կարևորագույն հարցերում չեմ մեծ հաջողության այլ հիմնարար խնդիրներ դնել չկարողացավ տարբեր կարող են կարթարացումներել գտնել չկարողացավի դեպքում բայց հասարակության համար փաստագրում այդպեսին չկարողացավ եւ որ ասացիք իշխանությունը պաշտպանելու խնդիր ունի ինչից պաշտպանվելու իշխանությունը հասարակական կարծիքից պաշտպանելու խնդիր ունի այնու ամենայնիվ այդ կարծիքը այնքան էլ կամ եույթի համ խորության մեջ այնքան էլ առողջական է կարծիքը կարծում եմ դեռ we said a capon որ իշխանությունը գոնե երկրում իրավունքի հարցերում, իրավական հարաբերությունների հարցերում հաստատակամ է եւ կարող է մտցնել այն գործնական իրավիճակը, որի դեպքում մենք կարող ենք զգալի բավարարված լինել։ Բացարձակ չէ մա չորճակ երբեք չի լինում բայց մոտ լիներ դրան կարծում եմ որ հասարակությունը արդեն եւ դրան կբխեն դրանից կբխեն այլ խնդիրների լուծումներ կարծում եմ հասարակությունը դեռ է սпасելի կա ունի Կարոզարշավի ընտակում Նիկոլ Փաշինյանը սկսեց խոսել պողպատի մանդատի մասին Մուրճը վեր մասնակցում Կարոզարշավին ուզում են հասկանալ Զել կարծիկով Տիկին Խարաջյան այդ մուրճը ընդհանրել է սիմվոլիկ իրառություն ունի թե կարող է ասենք Ավելի գործնական դրսևորումներ ունեն, եւ ինչ-որ քիչին կարող են դրանք լինել։ Նկատի չունեմ, ինչ որ մեկին հար붙ելու, բայց ասենք, ինչ-որ քիչին կարող են իրականում Ես դժվարանում եմ ասել, ճիշտն ասած, հեղափոխության Պոստպատի մանդատը ինչպես կարող է լինել։ アスֆալտին քրելու խնդիրը լուծուեց։ Շատ երկար խոսում էին աչուձախտ պատերին ծփելու, ասֆալտին քրելու արված, քրվեցին, ծփվեցին։ Ես ախենում եմ որ իշխանության առrandn անձի այնքան էլ պատշաճ պատասխանատվություն չունեն իրենց եւ Աչակոգմյան եւ Ձախակոգմյան խիստ բարձրագոչ ասված հայտարարությունների նկատմամբ։ Ես կարծում եմ փողパտը նույն ունեն թավիշներինելու, հա? Ոչ թավիշը, թավիշեր, ոչ փողպատը, փողպատ կրնի, ոչ մուրճը, մուրճը, ոչ ասֆալտին փռելա, ասֆալտին փռելա։ Բայց այնու ամենայնիվ փոփոխություն այս ընտրություններից հետո եւ առաջ չպիտի նկատվի իշխանության գործունեության մեջ։ Ասենք կեցված փողի ավելի իշխանալի, շատ լավ բան է ասում, բայց հիմա հաշվենք առնում թե իշխանությունն օրենսդրում ինքա փոխվել։ Համո բոլու ռեվին տարբեր իրավիճակ է եւ այն արմատական անդիմություն կոչվածուն կան անձիք, որոնք ունեն խիստ ա, ա, հստակ քաղաքական անձալ կարողության։ Այսինքն դա միայն խորթերանում ռետորաբանությունը չլինի։ Դրանք կլինեն նայո կապելի գործադրում տարբեր տարածքներում եւ այլն։ Եվ իհարկե հեմա Փաշանյանի վիճակը կամ քաղաքացական պայմանագրի վիճակը նույնքան մե անշանակ հեշտ չի որքան առաջիկայում կլինի իսկ զուտ ժուտ ժխովրտաբարության տեսանկյունից եթե նայենք մուրճով քարոզարշավին մասնակցելը ո՞նց կարող են գալել, ո՞նց են գալվում ընդհանրապես։ Ընթերապիս չի գիտեմ։ Դա սպառնալի կարելի է դիտել ժողովրդաբարության ստացող։ Ահա հիմա եթե օրինակ սիմվոլների լեզով խոսենք, մուրճը կարող է հազարումի լավ։ Շնարարական ցորիկ լինել, մուրճը կարող է ամրության, տնդության ցորիկ լինել եւ այլն։ Բայց մեր հանդրան հռետորաբանությունը շատ երիկ իրեն տեղափոխից բռնության որպես ցորիկ է։ Որովհետեւ նաեւ այդ դրամաբանությունը կա։ Իսկապես կար, կա այնտեղնապը, <immunOOK> որ եւ Արմավազը Միկոլ Փաշանյանի բերանով քաղաքացական պայմանագիրը իսկապես կարծեք չի բացառում առաջիկայում բռնության ռեալ հնարավորությունը։ Հաշվառելով նաեւ որ բռնության փորձը այսօրվա ակտիվ ընդդիմության մեջ կա, այդ բռնությունից իհարկե տագնապելու լուրջ խնդիր կա։ Իսկ չի ասեմ այսպես կանխատեսումով, բայց ինչ կարելի է սпасել իսկապես ժողովրդավարության նկատմամբ ինչ որ վտանգներ կհնարավոր է որ լինեն այս նոր իշխանության արդեն նոր փ <li> <li>Հիմա ժողովրդավարությունից խոսում են նաև մարդիկ, ովքեր բացարձակ բռնապետական հակոմներով են։ Եվ ժողովրդավարությունը դառնում է կարծեք թե ինքնապաշտպանական զանգ դիմացինի դեմ, որովհետև այս հայաստանի ժողովրդավարական երկրների հետ է սովորաբար ուզում համատվել եւ այդ անժանգայնորեն այդ իրավական դաշտում է իր տեղը փնտրում բայց հաշվառնելով նաեւ այն որ առաջիկայում չի ծածրում ուժերի դասավորության այն հատ դեպքը որ հիմա քաղաքորթարանում իսկապես խիստ ա, ռուսական դիրույթի հետ պիտի համեմատվի, ապա այո, ես կարծում եմ, որ ժողովրդավարության յետընթացը ռեալ հնարավորություն կա։ Անպայմանովված ծուտ ռուսական ուժերի ոչ մի այն ոչ մի այն <c> ես չեմ ուզում ասել երբ որ ես ասում ռուսական ուժեր բոլորը ռուսամետ էի ասենք <c> կամ ռուսական կողմնորոշում ունեն։ Ես այստեղ <c> անպայման բացասական բանը չեմ տեսնում։ Ես սուղակի տեսնում եմ նախ միաբևերությունը։ Երկրորդը ես տեսնում որ իսկապես Հայաստանի ու Ռուսաստանի շահերը շատ հաճախ է որ տարբեր են, նույնը չեն։ Հաճախ եรัสում եմ եթե ես Ռուսաստան ելինեի կանեին նույնը։ Հայաստանի նկատմամբ ինչ որ անում է սորվա ռուսաստանը։ Սա այդ օբյեկտիվ իրողությունն է ուղղակի։ Եվ բայց որովհետև ռուսաստանի համար ժողովրդավարություն կոչվածը շատ երրորդական բան է։ Եվ եթե մենք հիմնականում դաշնակցելու եւ ապրելու ենք այս մշակութային դաշտում, ապա մեր մոդելն էլն է։ Անդրադառնալով ժողովրդավարությանը դարձյալ Խարոզարշավի ընդհացքում ուժերից մեկը Հայաստան-Դաշնքի հանդիպումների ժամանակ գրեթե միշտ հնչում էր այդ հարցը որ գակ ինչ է կանելու են գազմագերպությունների հետ որոնք դրսից են ֆինանսավորում եւ որոնք մեր ազգային ինքնությանը ինքնությունը վտան, վտանգում են ու ի պատասխան հնչում էր որ փակվելու են այդ գազմագերպությունները դուք ընդհանրապես հնարավոր համարու՞մ եք որևէ իշխանություն որը կգա եւ կկարողանա փակել այդ գազմագերպությունները 30 տարվա գործունեությունից հետո այսինքն դա որևէ բան չի նշանակում այդ գործունեությունը ժամանակակанծ, կայացվածությունը ոչ ոչ նախ եւ առաջ ընդհանուր հանրային քարտիք է ձևավորում ըհը ընդ որում միայն բացաշերտության ինստիտուտն է դիտարկվում որպես դասի ծազմակերպություն չնայած ունեմ մոտ կան գերմանականներ, ունեմ մոտ կան ամերիկան եւ այլն կան եւ ռուսականներ բոլորը դասի ճեկած են բայց դասի ճեկած a barrer-ը իրախավորում է հենց բացասարակության ինստիտուտը։ Այ եւ այո, հանրային կարճի քաշի կացված եւ այդ սորոս բառը շատ-շատերը չմանալով էլ ինչ է որոշակի օրենք անցնում են այն որպես ինքնության դեմողված կառույց, անցնում են որպես այսինքն բուն երևույթը բացված չի։ Բայց ես սրա մասին էլ չեմ ասում։ Այո, կլինեն քաղաքական ուժեր, որոնք կան արտեն նաև քաղաքական ուժեր եւ դա բաց տեքստով է որոնք իրենց նախընտրած բաց դրսից եկած ուժերի համար իրենց նախընտրություններով խթաներ կառաջացնեն իսկ եթե նույնիսկ օրինակ դա իրենց նախընտրածի հետ կապ չունի բայց կահանրային շկացած կարծիքը ուղակի այդ դրամադրություններին բավարարելու թեկուզի մաստով այո կարող են անել եւ դա ինչպես կանդրադառնա երկրի վարկանի շի վրա Ա, հիմա երկրի վարկանշինները բազմաթիվ նոր բաներ են անդրադառնում են արդեն եւ էլի կանդրադառնան ես շատ կարծում որ դա երկրի վարկանշինի ուղղակիորեն հարվածող ամենաուժեղ բանը կլինի բայց կլինի դրանից մեկը եւ դարձյալ հարցնեմ կամ փաստենք թե որ երկրի որը որ ուզում է ընդհանրապես իսկապես ուզում է ժողովուրդ ավար երկրների դաշտուն գնել թե այն երկրին որը կմեկուսանա ՀԱՏՄ-ը դաշտում բայց մենք չունենք այդ հարցի պատասխանը դա կախված է ողակի օրվա իշխանության դիրքորոշումից հասարակության այդ հարցի պատասխանը չի տվել ոչ ոչ չի տվել այդ հարցը հասարակությանը չի էլ տրվել հասարակությունը ինքը իր ներսից անընդհատ ինչ-որ պատասխաններ գտնում է ենսպ հայտնի սեպտեմբերի 3-ի որոշումից հետո ետ երբ որ մենք մտանքի ATM-ը, ը ժողովուրդ տարարություն կամ ցուն այդպեսին ներկայացող եւ այս պահին այդպեսին անցալուող երկներից ԵՄ-ից մենք զգալի յետ ենք գն, գնացել։ Շա ու ընտրություններ, շահասերակության ընտրություններ թե կոնկրետ այդ ահի իշխանության, որը գուցե այլ երկչուների նույնիսկ չեմ ասում, որ սա իշխանության կամավոր ընտրություններ կամ քաղաքական կուրսի դիտակցված եւ ծրագրված փոփոխություններ։ Կարծում եմ, շարունակում եմ կոնանեն կարծիքին, որտեղ ստիպված ընտրություներ հարկադրված ինչ-ինչ ճնշումների ինչումներով տակարված։ Բայց մեր կողմից այո, հասարակության այդ հարցը երբեք չի տրվել։ Հասարակությունը ինքը իր ներսում է այդ խնդիրները բարձրացրել կամ բարձրաձայնել եւ այդ խնդիրը մեծ հաշվով հանրային իմաստով լուրջ զեկուերբացել չի։ Խաղակացիական հասարակությունը այդ զեկուերբման մեջ դերակատարում ունի։ Այո, կարծում եմ, այո։ Ա նույնիսկ իշխանությունների հռետորաբանությունը ընտրել թե չընտրելิวայլն զգալի չափով ինքը ազդուած է քաղաքացական հասարակության կողմից բարձրացված զեկուցումներով, հարցերով, բանաձևերով եւ այլն մերժելու կամ աստատելու դեպքում։ Արդեն դրանով էլ կա այդ ազդեցությունը, բայց մյուս կողմից, այո, նաեւ բարձրացվել են հարցեր, որոնց իշխանությունը այդ կամ այն ձեւը պիտի ուղղակի պատասխանել եւ այդ ուղղակի պատասխանը նրաները ինքնին արդեն քաղաքացական հասարակության ձերակատարության հետեւանք են։ Եվ 30 տարվա ընթացքում իշխանությունները փոխվել։ Այդ իշխան, եղել է իշխանություն, որի ժամանակ քաղաքացիական հասարակության գործունեությունը ավելի հեշտ է եղել, եղել է ավելի դժվար է եղել, խոչընդոտներ շատ են եղել։ Ճիշտ է, իշխանությունը ըստեյության չի փոխվել մեր երկրում այս ընդտրություններից հետո բայց կարելի է ասել, որ նոր փուլ կարող է սկսվել այս ընտրություններից հետո քաղաքացիական հասարակության համար։ Ես չեմ մտածել, բայց եթե հիմա արագ ուղակի ձեր հարցին պատասխանեմ, ես հիմա չեմ տեսնում այդպիսի փոփոխության։ Ես տեսնում եմ, որ ինքը կմտնի խորհրդարան որպես քննարկման յոթ։ Կմտնի։ Ա կմտնի, որովհետև Արդեն Հայաստանի Դաշնքը տարբեր ձևերով խոստացել է, որ այդ քնների նկատմամբ զգայուն է լինելու, չի ասեմ որոշելու։ Այո, կը մտնի նաև այն պատճառով, որ դա իսպահին հասարակցու շիկացնող թեմաներից մեկն է եւ նրանք շա գրկռուած են դրանում։ Արձուկները շուտ ծրագրամասնության, քանի որ դա լինելու է գոնե խորհրդարանի ներսում ծրագրամասնության նախաձեռնություն, հի՞չ, բայց անរային տիրույթում կարող է մեծ արձագանք ունենալ։ Եվ ես նորից ուզում եմ անդրադառնալ համերաշխության կոչին Նիկոլ Փաշենյանին։ Դուք ինչ եք կարծում այդ համերաշխության մտնոլորտը կկայանա՞։ Ոչ, վախնամ։ Դա ամենաիմ կարծքով հաստատ մնացավ ու թիմապետերից 1-ն է։ Կարծում եմ, որ դեռ Արնուզան մենք առաջակայում ենք, որ հիմնական պատերազմի հետևանքների շուրջ լինելույեն նախաձեռնություններ, որոշումներ Դրանք արժագանքվելու են բարձր հասարակության մեջ։ Հասարակությունը շատ բևեռային, բևեռայնացած ճիռմտեցումներում, բայց իր գնահատականներում եւ սպասելիքներում նաեւ քաղաքականապես կողմնորոշված եւ կամ նրանց կողմից առաջնորդող խմբերում կարող են լինել շատ հակոտնյա խմբեր եւ սրանք արտահայտվելու են շատ ցավոտ դրսեւորումներ են ունենալու։ Ուրեմն, եթե այսպես ամփոփելով ինչ է մենք սпасվում, վար մյուս օր։ ես կարծում եմ առաջինը մեզ սпасում են նախ եւ առաջ շատ ցավալի է որ քաղաքական ուժերից ոչ մեկը նույնիսկ խորհթարան չանցած բայց քիչ թե շատ ակտիվ դրսևորված առավել եւս խորհթարանական խորհթարան անցած այդ թվում իշխանությունը որևէ հստակեցում չի արել պատերազմի հետևանքների վերաբերյալ իր մտադրությունների մասին ոչ մեկը ոչ այստանդաշինք ոչ բատիվ ունեմը բոլորը խոսում են որ կապիտուլանտ ադավաճան է իշխանությունը բայց թե որն է իրենցից սпасելիքը մեծ հաշվով մենք իշխանությունն ենք չի արել այսպես այսպես առաջին հերթին իշխանություն այո առաջին եթե իշխանությունը նույն ես հասկանում եմ իհարկե որ իշխանությունը ինքը նույնիսկ վստահ չի թե կկարողանա ինչ որ հավասարակշռ իր իրավիճակի բերել ընդհանցող գործողություններ ցալիչապով դա ցավոք սրտի իրենց գախվաշ չի իսկ իրենց գախվաշ չնա իր մեղքով Ա, նա չկարողացավ եւ դա չկարողանալը դա իշխանցան մեղք է որովհետեւ ես չեմ խոսում օրինակ անհանար երևույթների չկարողանալու մասին այլ ուղագիճ կարողացավ ինքը տեղ գտնել որոշումներ կայացնողների դաշտում ինքը մնաց արձական կողների դաշտում Եվ այս մասով էլ բարձի իշխանությունը հստակ չգիտի, կարծում եմ չգիտի իր կարողությունը որ փոլում ինչո՞ կարող է։ Նույնիսկ գերիներին վերադարձնելու հարցում այ հենց իմ Բաքվում ընդանում է այդ տվյալառությունը, բայց ես դեռ ի վեր չեմ եկել ովևէ քաղաքական կամ նույնիսկ կոմպետենտ ռեալ մտցում որնա մեր խնդիրը մեր իշխանության խնդիրը մեր քաղաքական ուժերի խնդիրը ինչպե՞ս մենք կարող ենք ազդել մեր զինվորներին շատերս գիտենք չէ թե ինչ աստիճան ոչ ոչ քիչ թե շատ խաղաղ պայմաններում են բռնվել այդ մարտիկոչ ուրիշի տարածքում են բռնվել այդ մարտիկ մեր ռեալ զինվորներին մեր ռեալ զինվորներն որպես ահաբեկիչների դատում են ինչ խնդրում ենք մեր իշխանության տվել դեպքումсаու մակուրի իշխանության միશનներ միջազգային կառույցներում ինչ չափով կարողացավ տեղ հացնել ազդելու խնդիրը ասենք առանցքային կարևոր խնդիր հարցերում անորոշությունը իշխանություն եւ բոլոր բոլոր այն առաջին հերթին իշխանությունից եւ հասարակությունն է այո հենց այս պատճառով նաեւ չի սпасում են մարդիկ սпасում են ռեալ ձևակերպված բանաձևերը կամ գործողությունները կամ իշխանություն տես ինչը արեն չի ասում ինչ արելես ասում ոչինչ չարել Լավ, իսկ ինչի սпасի հասարակությունը։ Ընտրություն ելղապ, տվում էր թե ընտրությամբ ինչ որ բանկը փոխվի։ Հիմա հաշկանում ենք, որ ակնկալիքներ մեծ փոփոխությունների։ Դուք ինչի՞ չի ցատ ավելին։ Ուրեմն <mets> <mets> ինչի՞ սпасենք, դիքեն խարակյան։ Անթանուր արման ժամանակ <mets> հասարակությունը մի մի իրը վիճեք, երբ հասարակությունը պիտի փորցի ոչ թե սпасել իմ քարտիկով, այլ փորցի ապտա դրել ինչ որ լուծումներ։ Եվ այդ լուծումների բանաձևերը ինքը պիտի գտնի։ Իր համար դա բարթ է, որտեվ դե ինքը չգիտի կոնկրետ տեղերում, կոնկրետ քննարկումների մակարդակը եւ չգիտի գիտակցված մանաձևվացի մակարդակը որտեղ ինք ՀԱԿ-ում, չգիտեմ, մակում, չգիտեմ, Եվրոպա Եվրոպայում շնորհվել է։ Բանցես պարտադրի, եթե չուտի։ Ա ինքը ձևակերպի խնդիրը եւ պարտադրի։ Ո՞մ օգնությամբ։ Ինչոր մեկը պետք է ոչ ռակաչիա, քաղաքական, նաեւ արտախորթարնական քաղաքական։ Այիհարկե այս խնդրում անշուշտ դեր կխաղան նաեւ խորթար եւ ամենից շատ գուցե դեր կխաղան խորթարնական ուժերը, որոնք չեն արտահայտում ինչեւնuma իրենց հստակ ցանկությունների կող կարողությունների ծրագրերի մասին բայց դեր կխղան։ Շնորհակալ եմ Տիկին <ın> Խարատյան, հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը ազգագրագետ հրանուշ Խարատյանն է։ Հանդիպելու ենք